ապերված է Գերմանիայից, այսինքն Գերմանիայի ստանդարտներին համապատասխանելու համար իսկապես պետք է որակ ապահովես ապրանքին, որպեսզի այդ ստանդարտներին համապատասխանես։ Եվ ինչպես ասում, հետ այս ճանապարհներին է կերծվում, մինչև հասնում է խանութ, որովհետև միգուցե դրամանոց թեկուս արերը, որոնք օգտագործեք, այդ սպիտակ հետքերը չլինի, բայց տեսեք, որ ավոսոտ են խառնում և իրենք էլ հենց ոնց որ ասած ապրանքի որակը ուտում, բայց 150 դրամանոց ապրանքի որակը չի կարա լինի լավը։ Այս դեպքում մենք ինքնաժեքը դնենք մի կողմ, այս բարձ հաշվարկին նայենք, սա էլ հերիք։ Դուք հասկանաք իրականում, որ լվացքու փոշու դեպքում է էժան ու թանկ վճարում։ Իսկ հիմա որակը լիճան, միակ։ Քանի որ ասեցինք մեր ապրանքները խիտ միջոցներ են, մենք այս ապրանքից վերսիլից, որը 3 լվացքի համար է, պատկերացեք 450 գրամ, 3 լվացքի համար է, բայց մենք 2 կթար զիլյոնկանդությունը կանգացնենք, ամենադժվար մաքրվող, չէ, ինքը չմաքրվող, կովշեք ուղակի հեսա երեխեք, և մեր կթար մեր լվացքի փոշը, թե մեր լվացքի փոշին էրանցքի միջոցներ են։ Եվ 50 գրամը բավական է ձեր լվացքի համար։ Ձեր եկեք խաղում էիք։ Ուղի չկաս գրանում եմ ուղացքի։ Դղայիս բաղթը գրել հաղթանալի մեր փոշին, ուչ, սպասըք։ Բոլոր նրանց համար, ով ասում է, որ մեր լվացքի փոշին լավ չի լվանում, թող իրան տաչպով տեսնեն։ Եթե մեր լվացքի փոշին գա հասնի խանութում վաճառը, չնայած, որ մեր ընկերությունը արգելում է վաճառը։ Այո, երկու վաճառով արգելում է վաճառը, որպեսզի ապրանքը չթանկանա և որպեսզի ապրանքը չկերծվի։ Հիմա պատկերացեք 2150 դրամ լվացքի փոշին, որ գա հասնի խանութ, մի 3 50% թանկացում, 3 միջնորդ, ամեն մեկը 30%։ Մի 8000-ը 9000-ը։
գալիս է նույն գինը մեր աղջկա ասած է չէ Լիլիթ իսկ այդ սպիտակը ո՞նց կբացատրես առաջին բաժակի վրա առաջինը այս փոքրը այդ հա մեջտեղի նմանկական է մի քիչ խղճացել են էլի վերեխին ֆոսֆատներն են չէ որ մեր քիմիկատներն են որ շորերի վրա լավ շորերի լավ չեն մանկերվում հա լավ չի պարզաճերվում եւ արդեն շփվելով մարսի հետ իհարկե առաջացնում է ալերգիա այլ մենակ ալերգիան եք տեսնում մնացած բաները չենք տեսնում բայց հետ ալերգիա դու այդ մյուս փոշիները երկու գտալ լսեցի սա մեկ գտան ու տեսեք այդքան ժամանակ ահապատուկ սա ու դա 10 կաթի լսեցի տեսեք շատ մաքուր բաներ ավելի շատ